Աշտերի ով կակաչները նվիրում ենք ձեզ, երկնքի պայծառ աստղերը նվիրում ենք ձեզ, երկնքի պայծառ աստղերը նվիրում ենք ձեզ, Կանայք եւ աղջիկներ, Վանաձոր համայնքի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տունը շնորհավորում է ձեզ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի արդիվ։ Մաղթելով առողջություն եւ երջանկություն։ Երջանկությունը գնդակի է նման, որ գլորվելով, բայց հաճախ խոչընդոտների հանդիպելով եւ նույնն է հասնում իր հասցեատիրոջը։ Ուստի սիրելի կանայք, ամուր պահեք ձեր երջանկության գնդակը, թող ձյան պես մաքուր ձեր հոգիներում կանանային ժպիտներ լինեն։ Շնորհավոր կանանց միամսյակ։ Անի Աղաջանյան, Զիրիդ Յորչյան, Միքերոստանկերություն։